Ինչ վերաբերում է միջուկային ոլորտին ատոմականի հետ կապված, այսպես նկարագրեմ, որ միմյանց լավ հասկանանք։ Մենք ունենք նախ խնդիր, մեր գործող ատոմակայանը մինչև 36 թվական առնվազն, որոշ դեպքերում չի բացառում նույնիսկ ավել աշխատացնել, երկարացնել նրա կյանքը։ Եվ այդ ուղղությամբ մեծ ծավալի աշխատանք նախորդ տարիներին արվել են, հիմա էլ կա, որպեսզի մեր լիցենզիան, որը 26 թվական է, դառնա 36 թվական եւ աշխատի։ Ինչու ենք հիմա շատ սկսել նոր ատոմակայանից խոսել, որովհետեւ ատոմակայանների կառուցումը բավական երկար է տևում։ Նաեւ նախապատրաստական փուլն է բավական երկար, այսինքն մոտ 2 տարի մեզ պետք է նախապատրաստել, մոտ 8 տարի կամ 10 տարի էլ այդ ատոմակայանը կառուցել։ Ինքը բավական բարդ ընտրությունն է, բավական բարդ որոշում է, շատ պարզ պատճառով։ Մենք պետք է հասկանանք, ինչ զորության ատոմակայան կառուցել։ Այդ զորությունը որոշելը չափազանց բարդ է, որտեղ շատ գործոններ կան, որ պետք է հաշվել։ Ու քանի որ նոր ատոմակայանը կառուցում է մոտ 100 տարվա համար, մենք պետք է 2036 + 100 տարի հաշվարկներ անենք։ Օրինակ հաշվենք 2080 թվականին, մենք ինչքան էլեկտրաէներգիա կտանք Իրանին, կամ կտանք թե չենք տա, Վրաստան կուղարկենք թե չէ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունները ինչպիսին կլինի, Թուրքիան մեզանից էլեկտրաէներգիա կվերցնի թե չէ, որտեղ Թուրքիայի արևելյան շրջանները հիմա ունեն օրինակ դրա կարիքը, մեր տեղական սպառումը ինչպիսին կլինի, մենք ինչպես վարվենք, շարունակենք այնպես անել, որ ատոմային էներգիան, ջրային էներգիան, ջերմային էներգիան, արևային ավելացումը դրանք լինեն որոշակի համաչափությամբ, թե շատ կախվածում ունենանք ատոմականից։ Տեսեք, մեր երկիրը կարծում եմ բավական լավ բալանս ունի։ Մեր եթե միջին ասնեմ, մոտ 35, մի ոլորտն է արտադրում 35, մյուսը 35, մյուսը, որը կարծես ինչով է լավ, որ մեկից շատ կախված չենք։ Հիմա մեր ատոմական այս պահին կանգառի մեջ է, բայց մեր երկրում առանձնապես խնդիր չկա, որտեղ մյուսները լրացնում ենք կամ փոքր քանակի դեպքում նաև Վրաստանից լրացնում ենք։ Օրինակ, եթե կառուցել հզոր ատոմակայան 1000 կամ 1200 մեգավատ, հիմա մեր այս պահին մեր ամբողջ էներգետիկ համակարգը 1200 է։ Կստացվի, որ դու կունենաս մի կայան, որը կարտադրի երկրի ամբողջ պահանջարկը։ Իսկ այդ դեպքում, եթե այդ ատոմակայանը կանգնի, ինչ կլինի երկրի տնտեսության ու էներգետիկ համակարգի հետ։ Եթե փոքր կառուցես, այդ դեպքում միգուցե 60-70 կամ 80-ական թվականային տնտեսությունն այնպես զարգանա, որ կա պարզվի, որ այդ փոքրը կառուցել ես ու բավարար չի։ Օրինակ, եթե մեր երկիրը պղնձաձուլարան ունենա, մեր երկրում էներգիայի սպառումը ամբողջովին այլ կլինի, որովհետև պղնձաձուլարանը մեծ քանակի սպառող է, եթե չունենա, ուրիշ հարց է։ Մի կողմից գնալով տնտեսությունը զարգանում է, էլեկտրաէներգիայի պահանջը ավելանում է, մյուս կողմից բոլորս էներգախնայող համակարգեր ենք տեղադրում։ 2050 թվականում աշխարհում մեքենաների քանի տոկոս էլեկտրաէներգիայով կաշխատեն, իսկ 2095 թվականին էլեկտրաէներգիայով կաշխատեն, թե չէ։ Հիմա բոլորից ձանձրացրեցի այս հարցերով, բայց իրականում այս հարցերի պատասխանները բավական բարդ են։ Դրա համար միջև մենք որոշել, թե որ երկրի, որ արտադրանքից կօգտվենք կամ ինչպես կշարժվենք առաջ, նախ պետք է կարողանանք լավ հաշվենք, թե մեզ ինչ զորության ատոմակայան է պետք գալու։